Մեր վիճակը գնալով խայտ տարակ վատանումա։ Դու մաման չէ կրվում։ Չեմ ուզում այլևս հարցեր լսել։ Չեմ ուզում հիշել, որ նա իմ մայրն է։ Դու նրան սպանեցիր։ Իսկ դու նոր շնչում ես։ Դե ինձ էր սպանիր, դե։ Սետո կթերից դմբերելու։ Քշի Հիվանդանուս տեսնենք ինչ ա լինում։ Տանալի եմ մեր տուն ու թագուպես պայպում։ Դե ոնց որ դու ասել ես էլի, տենց եղել ա, տենց էլ կլինի։ Ինձ է պատիվ չի բերը։ Պապա, ես քեզ լավ հասկանում եմ, հավատա ինձ հասկանում։ Պատմեք, ինչպես տեղի ունեցավ սպանությունը։ Ամեն ինչ այնքան արագ տեղի ունեցավ, որ ես ոչինչ չհասցրեցի հասկանալ։ Կարող ես երեխեքի հետ մնալ, ես պիտի մորս գտնեմ։ Խի մամային ինչ է եղել։ Ըստեք։ Այ Երանի, թե չասեիր Թաթուլ, ես ինչ ասիր, վատ եմ։ Տանեն ինչ շա կյանքին վերջ տվել ախր։ Ես ինչ հաշիվա։ Մեզ մենք ոչ մի բան չենք արել։ Մեզ Ալա Նաիրյանն ա պետք։ Ալան ու ժամանակին չհասներ սպոներ քո վրա կրակելու։ Ալան փրկեց քո կյանքը, հիմա էլ դու պիտի փրկես նրա կյանքը։ Մայրս չէր կարող մարդ սպանել։ Կպարզենք, միանանք ստացի, ամեն բան ժամանակի ընթացքում կպարզվի։ Հետհրեշը պիտի սատկի։ Ես նենց եմ անելու, որ արդարությունը վերականգնվի ու դու պատասխան տաս բոլոր արարքների համար։ Իմ հետևից եք եկել։ Սպասեք մի վարճակ։ Մաս, իմ հետևից եք եկել։ Թողեք մաս, մաս թողեք։ Հանգստացեք։ Մա, մամա։ Նրան հատիկ, այսօր, Armenia TV-ի եթերում։